Բարդազարյան, ես ձեզ հարցնում եմ իհարկե, մի քանի դիտարկում կանեմ ձեր պատասխանների, առանձին պատասխանների վերաբերյալ։ Ես շատ լավ հասկանում եմ այն իրավիճակը, որում դուք գտնվել եք 2020 թվականի նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին և այն սպասումները, որ ձևավորվել են ձեզ մոտ, որ ահա, հեսա ընկերներիս խումբը կկարողանա երկրում հեղաշրջում իրականացնել, ես էլ դրանում մասնակցություն ունենամ, իմ համեստ բաժին ծառայությունը բերեմ ընկերներիս, այդ ռազմական հեղաշրջման իրագործողներին երաշխիք տամ, ահաբեկիչներին հովանավորության վերաբերյալ այսպես հանձնառություն ստանձնեմ, որպեսզի հանգիստ գնան իրենց գործը ավարտեն։ Բայց տեղի ա ունեցել ըստ էության մի բան, ձեր բոլոր ակնկալիքները, ձերի դեպ և ձեր ընկերների, որոնք ծրագրում էին այդ հեղաշրջումը ռազմական, ուրեմն չեն կարողացել հաջողել, և դուք իհարկե կարոտով սպասում եք այն ժամանակներին, երբ կեղեքում, հարստահարում և ձեր խղճի դեմ գնալով գործում էիք որպես դատավոր և դատարանի նախագահ, ընդեմ մեր երկրի քաղաքացիների և ընդեմ մեր երկրի բնակչության, և ես հասկանում եմ, որ այդ սպասումը միջև հիմա էլ կա, և դա պատահական չի։ Դուք այստեղ խոսեցիք ընկերության մասին, ես ուզում եմ հետաքրքիր մի բան արձանագրել, որ ձեր ընկերների մեծ մասը Բաղրամյան պողոտայի քաղաքական ակտիվ մարգինալ շրջանակներից են, դուք ըստ էության ձեր բոլոր ընկերները նախկիններ են, դուք ըստ էության ներկաների և նաև ինչու չէ ապագա քաղաքական հատվածում ընկերներ հասկանալիորեն չունեք, որովհետև թալանչիները, հանցագործները քրեական տարերն են, ինձ մի խանգարեք, հա, ձեր ընկերները ուստի հասկանալիորեն հենց նրանք էլ պիտի լինեին նրանք, բայց դուք այստեղ տղամարդկության մասին խոսեցիք, բան որպես բարձրագույն դատական խորհրդի նախագահ չլինեի, սենց կանեի, նենց կանեի, ես ուզում եմ, որ դուք անկեղծորեն մի շատ կարևոր բանի մասին խոսեք, այ եթե 2020 թվականի նոյեմբերի 14-ին ձեզ մոտ հասունանում էր այդ գաղափարը, որ դուք պիտի այդ հայտարարությունը անեք, այդ դրա անհրաժեշտություն է, որ այդպես փայլուն ձևով գիտակցել էիք, ինչու որոշեցիք հարցը չբերել բարձրագույն դատական խորհրդի նիստի հարց չդարձրիք, և ինչի չուզեցիք կշիռը բարձրացնել այդ հայտարարության, այդ հարցի վերաբերյալ բարձրագույն դատական խորհրդի ամբողջական կազմի դիրքորոշումը ներկայացնելու համար, ես դրա պատասխանը շատ լավ գիտեմ, որտեղ ռիսկ կար, որ բարձրագույն դատական խորհուրդը համաձայն չէր լինի այդ խայտառակ մարտակոչի հետ, և ես ամբողջ պատմության իմաստը հենց դրանում է, և ես ուզում եմ իմ գործընկերների ուշադրությունը սևեռել հենց սրա վրա, այս մարդը միանձնյա որոշում է կայացրել, աջակցել պետական ահաբեկչությունը մեր երկրում, ես սա պետք է իմանան միջազգային կազմակերպությունները, որոնց մենք անդամակցում ենք, և այն պահանջները, դատաիրավական բարեփոխումներ անցկացնելու այն հանձնառությունները, որ մենք ստանձնում ենք, պիտի նկատի ունենան այս կարևոր իրողությունը, և սա մենք չենք կարող իհարկե անտեսել, ես էլ սպասում եմ ձեր դիմումին այս ազգային ժողովում, եթե ես պետք է էթիկայի կանոնների համաձայն պիտի պատասխանատվության կանչվեմ, շատ կուզեմ այդպիսի ընթացակարգ տեղի ունենա, գործընթաց մեկնարկի, և ես ավելի հիմնավոր կերպով… Պարոն Բաղաջանյան, սպառվեց ժամանակը։ Այո, համեցեք։ Քանի որ սկզբից նշեցիք, որ սա հարց չի, այլ ընդամենը դիտարկումներ են, ապա չունեմ պատասխան։ Արձագանք։ Այո, ես շատ ուրախ եմ, դե արձագանք չէիք էլ կարող ունենալ, որտև ես փաստերով ամեն ինչ ներկայացրի, հստակա, որ ըստ էության հայտարարությունը
հաջորդող օրերին մեծ մասի կալանքները մերժվում էին հենց այդ հայտարարության հիմքով, դուք առանց էլ զանգելու կարիք էլ չունեիք, ըստ էության հայտարարությունը, այդ մարտակոչը հանձնարարություն էր դատավորներին գործել ըստ այդը։ Մնացածը իհարկե այստեղ մանիպուլյացիաներ են, և ինձ պետք էր ընդամենը, որ դուք այդ խիզախությունը ունենաք, հայտարարեք, որ հա, մանկությանս ընկերն Վանեցյանը, մեկ ուրիշ ընկեր էլ ունեք այնտեղ, որի հետ ընտանիքով իտալյաներում եք հանգստանում, այդպիսի սովորույթ ունեք, այդ մարդկանց իրագործած կամ իրանց այսպես մտածած սցենարը իրադարձությունների կարողանակ ուրեմն միասնաբար գլուխ բերեք և երկրում ահաբեկչական փորձը, այդ փորձի միջոցով իշխանությունը կարողանակ, օրինական իշխանությունը կարողանակ տապալել։